Ծանրորերին հայկական մշակույթի մասին է խոսում նկարիչ Գայկիկ Մանուկյանը, ցավը սրտում, բայց մեծ հույսով։ Իր լուսավոր գործերով ցույց է տալիս, որ շարունակում են կարարել։ Չեխիայում բնակվող նկարչի ցուցահանդեսը 10 տարվա դադարից հետո բացվեց հայրենիքում։ Երկրում տիրող իրավիճակով պայմանավորված այն առանց տոնական միջոցառման է։ Ցուցահանդեսը նվիրված է Մանուկյանի 70-ամյակին։ Հիմնականում գունային էֆեկտների վրա է նկարը։ Դա ներքին սկզբունքից է գալի, ոչ թե ինչ-որ նպատակ է դնում։ Ներկայացնում է 2012-ից 22 թվականներին ստեղծված գործերը, որոնց մի մասը նկարել է Չեխիայում, մի մասը Հայաստանում։ Հայրենիքի հետ կապը երբեք չի կտրվում, ամեն տարի այցելում է այստեղ ստեղծագործում։ Իր հատկապես Հայաստանի նվիրված աշխատանքներում երևում են սարյանական գծերն ու գույները, այցելուների կարծիքն է։ Իր նկարների մեջ ես տեսնում եմ սեր, գեղեցկություն, սեր դեպի կյանքը և շարժումը, նկարելով հեծանիվ, ձուկ, այդ ամբողջականությունը ձի, ինքը կարողանում է, ինքը սիրում է կյանքը։ Կյանքը սիրելով ինքը կարողանում է գունավորել այդ ամբողջը։ Մանուկյանի ստեղծագործություններում արտացոլվում են արվեստի տարբեր ուղություններ՝ կուբիզմ, էքսպրեսիոնիզմ, աբստրակցիոնիզմ։ Դի դինամիկա լինի, ամենակարևորը նկարի մեջ լինի շարժում, դինամիկա, որ հետաքրքրություն առաջացնի։ Գագիկ Մանուկյանի գործերը կարելի է հանդիպել աշխարհի տարբեր մասնավոր հավաքածուներում, 2 տասնամյակ է Պրահայում գործում է իր պատկերասրահը։ Անիավակյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։